Այժմ մեզ մոտ ելույթ կունենա պարոն Բենյամին Հովանիսյանը բանախոս։ Բարև ձեզ։ Մեզարքով պարոն նահագահ, դիգին վարչապետ, ազգային ժողովի նահագահ, արտաքին գործերի նահագահ, Արևմտյան Հայաստանի հարգարժան հյուրեր, մեր հայրենակիցներ և հյուրեր։ Հայաստան աշխարհը միշտ եղել է մարդահրավերների կենտրոնում։ Մենք ունենք լոկոմոտիվ ուժ դիմակայելու այսօրվա մարդահրավերներին։ Դա Արևմտյան Հայաստանի Հանրապետությունն է իր բոլոր կարուսներով։ Բայց նրա ամենահզոր զենքը Վեստեն Արմենիա TV-ն է։ Արևմտյան Հայաստանի կառավարության աշխատանքն ու մեր Վեստեն Արմենիա TV-ի հրապարակումները քայլ առ քայլ հաջողություն են բերում։ Գիտակցություն ենք բերում նաև բայկարը անվերջ է գարկախոսը։ Մենք մեր ստեղծագործություններով այնպես ենք հաղում թշնամու հետ, որ նրանք ստիպած են լինում օգտագործել Արևմտյան Ադրբեջան գեղց արտահայտությունը որպես Արևմտյան Հայաստանի նմանակ։ Սա ընդամենը մի փոքր օրինակ է։ Արևմտյան Հայաստանի հեռուստատեսությունը Վեստեն Արմենիա TV-ին հավատարիմ մնալով իր սկզբունքներին, հեռուստատի դողին շարունակում է իր անխափան աշխատանքը նոր մոտեցումներով։ Սիրելի հայրենակիցներ, Արևմտյան Հայաստանի ճակատագրով հետաքրքրվող նվիրյալներ, այսօր առավել քան երբևէ մեզ անհրաժեշտ է համախմբվել, աջակցել միմյանց, ավելի սերտ շփվել միմյանց հետ աշխարհակահաղական մեծ իրադարձությունների այս խորցանուդում։ Այսօր շատ քիչ պահանջադեր կարիչներ կան, որոնք իսկապես նպաստում են մեր ազգային ինքնակրման, մեր իրավունքների համար պայքարին։ Արևմտյան Հայաստանի հեռուստատեսությունը Վեստեն Արմենիա TV-ին այս եզակի հարթակներից մեկն է, որտեղ մենք բոլոր կարող ենք շփվել, ճանաչել միմյանց, դերգանալ մեր պատմական հայրենիքում և շրջակայքում տեղի ունեցող դարբեր իրադարձությունների մասին։ Ինչպես արդեն գիտեք, մեր հեռուստատեսությունը ինքնագովազդով չի զբաղվում։ Նրա միջոցով հերարցակվում են գլխավորապես Արևմտյան Հայաստանի պատմությանը, ներկային և ապագային վերաբերող քաղաքական և այլ ենթատեքստերով, ինչպես նաև դարբեր խնդիրներ և վերհանող լուրեր։ Մենք թափանցիկ և հասանելի կերպով ներկայացնում ենք նաև Արևմտյան Հայաստանի Հանրապետության նահագահի, կառավարության, ազգային ժողովի և մյուս կարուսների գործողությունները։ Ձեր աջակցությունն էլ ավելի գնդլայնվի գիտելիքի դաշտի և ավելի խստակ ու վստահ կպայքարի մեր նախնիների ոտնահարված իրավունքների պաշտպանության արդար թադի վերագանքման համար։ Եկեք միասին պայքարենք արդարությունը վերագանքնելու համար։ Միասին մենք կարող ենք ավելին անել։ Սիրելի հայրենակիցներ, ձեր աջակցությամբ մեր հեռուստատեսությունը հնարավորությունները էլ ավելի գնդլայնվեն ու գամրաբնդվեն։ Մենք ուժեղ ենք միասին։ Մի մոռացեք և հիշեք, առանց ձեզ մենք թերի ենք։ Եթե դուք մեր մոտ չեք, ապա մենք մեկ բագաս ենք։ Ձեր բոլորին իմ հորին հարգանքներովս։